Ողջույն, Ֆակտոր TV-ի եթերում այսօր կզրուցենք Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մուրադյան, շնորհակալություն մեր հավերժ ընդունելու համար։ Այս շաբաթ պետական վերահսկողության ծառայությունը հաղորդագրություն է տարածել, որ ուսումնասիրությունն է իրականացրել բժշկական համալսարանում և ուսումնասիրությունում հանցագործության հատկանիշների առկայության հանգամանքը ստուգելու նպատակով նյութերը ուղարկել է գլխավոր դատախազություն։ Համալսարանն արձագանքեց, թե որքանով էր պրոֆեսիոնալ կամ գործընկերային հայտարարություն անելը այն դեպքում, երբ որ դուք պատասխանելու ժամանակ ունեիք մինչև հունիսի 15-ը։ Ի վերջո, ձեր այս փոխադարձ մեղադրանքները ինչ փուլում են այն դեպքում, երբ որ ՊՎՑ-ն երկրորդ հաղորդագրությունը տարածեց ձեր հաղորդագրությունից հետո, ասելով, թե մենք որևէ ժամկետային սահմանափակում չունենք, կարող ենք հայտարարություն անել ինչպես ուսումնասիրության ընթացքում, այդպես էլ հետո։ Նախ այդ ուսումնասիրությունների վերաբերյալ կարող եմ ասել, որ դա շատ սպասված էր մեզ համար և շատ ցանկալի էր, որ այդ ուսումնասիրությունները իրականացնեն։ Եվ իհարկե անգամ, երբ որ սկսում էին ուսումնասիրությունը, առանձին գործելակարգային խնդիրներ, ձևակերպումների խնդիրներ, անգամ որոնք ունեին իրանց հանձնարարագրի մեջ, մեզ համար պատճառ չհանդիսացան, որ մենք վիճարկենք առհասարակ նպատակահարմարությունը, սակայն 6 ամիսների ընթացքում, որ մենք իրար հետ աշխատել ենք, հենց մեր գործընկերները, պետական վերահսկողական ծառայությունը վկայում է, որ մենք շատ պրոֆեսիոնալ, բաց կառուցողական ենք տրամադրված եղել։ Եվ ընդամենը պահանջում էինք օրենքի տարը պահպանել։ Մասնավորապես, ընթացակարգային բոլոր խնդիրները պետք է իրավաչափ լինեն։ Հարցը վերաբերում է նրան, որ ամբողջ ուսումնասիրությունը, որը իրականացրել են, ավարտուն է համարվում, երբ որ ուսումնասիրության արդյունքում հավաքված նյութերը, տեղեկանքը և մեր արձագանքը 3 փաստաթուղթ իրար հետ արդեն համարվում են ավարտված ուսումնասիրություն և ենթակա են նոր դրանցտող հրապարակմանը։ Տեսեք, կան նյութեր, կա տեղեկանք, իդեպ տեղեկանք և հայտարարություն տարբերվող իրարից, որովհետև որևիցե դրական նյութ, որ տեղեկանքում տեղակտել, չկա հայտարարության մեջ, եթե փաստարկը նա է, որ պետական վերահսկողական ծառայությունը չի գալի նրա համար, որ շոյի գլուխը և դրական նյութերը տեղեկացնի, ապա ինչու հատ նա զետեղվել տեղեկանքի մեջ, եթե կա, ուրեմն պետք է հայտարարության մեջ էլ ներել, որ հասարակ, եթե օրենքի տարը ֆիքսումը հետևյալ սկզբունքը 3 փաստաթուղթ ավարտված ուսումնասիրություն, հայտարարություն, եթե նրանցից մեկը իր ժամկետի մեջ օրենքով սահմանված դեռևս չկա, ինչու է հայտարարություն արվել, սա առաջինը, և սա վկայում է մի բանի մասին, որ մարդիկ, որոնք ուզում են բժշկել, մեր լեզվով, բժշկական լեզվով ասած, առողջացնել, իրանք բժշկելու կարիք ունեն, եթե խախտում են, նրանք ոնց են գալու մեզ օգնելու։ Իդեպ մենք համարում ենք, որ այս ուսումնասիրությունը շատ կարևոր է, որտեղ թափանցիկ կարևոր մթնոլորտ է ապահովում միջազգային դաշտում։ Մենք շատ էինք սպասում այս ուսումնասիրության և մենք խնդրել էինք շատ խորը ուսումնասիրություն իրականացնել և աջակցել էինք։ Եվ ոչ թե հիասթափված և զարմացած էինք, ուղղակի իրավատեր ենք մեր։ Զարմացած եք նրա համար, որ չէին սպասել մինչև ժամկետի ավարտը և այդ 3 փաստաթղթերը, ինչպես դուք նշում եք, ամբողջությամբ չեն հրապարակել ներառյալ նաև այն դրական նշումները, որոնք կային ուսումնասիրության մեջ, ինչպես դուք եք նշում։ Տեսնեք, ճաղատ գլխով մարդ, որը որ մազաբուժության մասին է խոսալու, հա, երևի թե դուք էլ կզարմանաք, եթե մարդ գալիս է օրենքը ապահովելու նպատակով ուսումնասիրությունը անցկացնում և ինքը խախտում է, կարծում եմ, զարմանքը ստեղ ավելորդ չէ։ Եվս մեկ անգամ կրկնում եմ, օրենքով 3 փաստաթուղթ պետք է լիներ, ուսումնասիրությունը համարվել ավարտված և լիներ հայտարարություն։ Սա զարմանք է առաջացրել և նաև գործընկերային հարաբերությունների մեջ զարմանք, բայց թողենք գործընկերայինը, խոսենք օրենքի մասին։ Եվ եղավ կրկնակի հայտարարություն, որ անգամ եթե լիներ ձեր կողմից բերած փաստարկները, դա որևիցե կերպ չէր կարող ազդել մեր հայտարարության վրա։ Սա նշանակում է, որ անգամ ասեք, չասեք, բերեք, ապացուցեք, որևիցե կերպ դա չի փոխելու մեր գրած տեղեկանքը և նրանից բխող հայտարարությունը։ Ուստի և օրենքի խախտում ենք ստեղ տեսնում, և երկրորդը տեսնում ենք մեր կնխավարկածը խախտված։ Ես կարծում եմ, որ այս հատվածում գլխավոր դատախազությունը պետք է նայի ոչ միայն այն նյութերը, որոնք վերաբերվում են այս 4 տարիների ընթացքում կատարված վիթխարի աշխատանքի, իդեպ կարող եմ թվերով սա ներկայացնել, ինչպիսի աշխատանք է կատարվել, այլ նաև ընթացակարգային իրավաչափությանը համապատասխանող վերահսկողական ծառայության կողմից գործընթաց։ Իդեպ դուք պատրաստվում եք ինչ-որ հակակայլ անել, միանշանակ։ Մենք հրատապ հավաքել ենք գիտական խորհրդի նիստ, այսօր առանձին հոգավարձներ, որոնք մտահոգված են, եկել են և քննարկել են իրար հետ այս հարցը,
Քննարկել ենք մեր իրավաբանների հետ եւ միանշանակ լինելու է մեր ժամկետների մեջ, օրենքով սահմանված ժամկետների մեջ ոչ միայն վիճարկել, այլ մենք պետք է հիմնավորենք տեղեկանքում գտած որոշ դրույթների ճշմարտությունը եւ բացատրվենք նաեւ ընդհանցակարգային իրավաչափության վերաբերող հարցերը, որոնք որ խիստ Մրցողուկ են առաջացրել պրոֆեսոր դասավորական կազմը։ Ինչի մասին է խոսքը, հատկապես որ իրենց հայտարարության մեջ կար շուկայականից ավելի բարձր գնով, ինչ որ գույք ձեռք բերելու եւ այն առևտրային նպատակով օգտագործելու մասին։ Գիտեք, զավեշտալի է, որովհետեւ հետ նրան հետեւող հայտարարությունում խնդրել են, որ մենք չհրապարակենք Նյութում տեղի գտած, ասենք, որոշ առարկայական կողմերը եւ փաստացի ստացվում է հետեւյալը, նրանք կարող են ասել ինչ որ դրվակային հայտարարություն առնել մեզ լսելու եւ մեզ հորդորում են մենք դրա մասին չխոսենք։ Եթե խոսում ենք այդ մի գնումի մասին, խոսեք նաեւ մյուս գնումների մասին։ Եվ առասարակ միջազգային գնահատման սանդղակում տեսեք թե ինչպիսի փորձագիտական վերլուծություն է սա անցը։ Նոր դրանից հետո տվեք, ասենք, նման բնութագիր հայտարարության մեջ։ Եվ առասարակ տեսեք տեղեկանքի մեջ շատ քաղաքակիրթ, ուրեմն եզրույթներ է կիրառված, հնարավորը առ երևույթ կարող է միջդեռ հայտարարությունը հնչում է ոնց որ 37 թվի դատավճիռը միանշանակ եւ Բեկման ոչ ենթակա։ Իսկ ինչ որ իրավապահ մարմիններին կամ էթիկայի հանձնաժողովին տվյալ դեպքում եղել են գերատեսչություններ, որոնք վիճարկել են ՊՎԾ-ի գործունեությունը, նման քայլեր պատրաստվում եք անել։ Ես արդեն ասացի, որ միանշանակ եւ մեր իրավաբանները պատրաստում են համապատասխան դիմումը, հաշվի առնելով, որ իրավաչափությունը մեր տեսանկյունից ըստ իս նաեւ հաղթված է եղել եւ գործելակարգերը չեն համապատասխանում այն օրենքի տարին, որը որ գրված է վերոհիշյալ ծառայության օրենքում։ Օրեն Մուրադյան, անդրադառնանք ընդհանրապես առողջապահության ոլորտին առնչվող այլ հարցերին։ Բժշկական համալսարանը մասնավորապես եւ առողջապահության ոլորտը ընդհանրապես ազգային անվտանգության առնչվող բնագավառ է։ Ինչու է եւ քննադատություններ են երբեմն հնչում, թե ինչու է բժշկական համալսարանը ընդունվել է բավականին մաչելի դարձել։ Դա մտահոգում է ձեզ կամ ինչ որ քայլեր պատրաստվում եք անել, թե բոլորովին անհրաժեշտություն չկա։ Գիտեք, ես հիշում եմ բժշկական համալսարանը 70-ական թվականներից, երբ մայրս աշխատում էր եւ պարապում էր աբիտուրենտների հետ, որոնք պետք է ընդունվեն, ես մանկությունից հիշում եմ, թե ինչքան քննարկում էր, թե ինչ դժվար է ընդունվել բժշկական համալսարան։ Հիմա քննարկում են ինչքան հեշտ է, այսինքն բժշկական համալսարանը կարծես թե միշտ կիզակետում է ինչ որ քննադատությունների եւ հաշվի առնելով որ այն հիմնարկները, որոնք որ հաջողությամբ գործում են, իսկ բժշկական համալսարանը իրականում հաջողությամբ գործող հիմնարկ է, միայն տեսեք նրա միջազգային արտահանման ծավալները, տեսեք հիվանդանոցային ծավալները, գիտության ծավալները, նրա միջազգային ռեյտինգը 40 երկրներում 8000 շրջանավարտների արկայությունը, Նոբելյան մրցանակների դափնեկիրների ցանկությունը լինել մեր համալսարանում զեկույցներով եւ պատվավոր դոկտոր դառնալ, կարելի հասկանալ, որ մեծ վիթարի աշխատանք է կատարվում։ Եվ իհարկե կարելի է հասկանալ, որ նա չի կարող զերծ մնալ թե խնդիրներից, թե բացթողումներից, վրիպումներից, եւ իհարկե ես հասկանում եմ, որ սա պետք է քննարկվի եւ իհարկե հակառակ դեպքում միջազգայնացում, զարգացում չի լինի, մենք պետք է տեսնենք խնդիրը օր առաջ, որ կարողանանք շտկել։ Ինչ վերաբերվում է հարցին, թե արդյոք մաչելի է թե ոչ, գիտեք, բժշկական համալսարանում այսօր կա պետական պատվերի շրջանակում հնարավորություն սովորելու եւ վճարովի հիմունքներով մոտ 1 միլիոն դրամի շրջանակներում 2000 դոլարի մասին է խոսքը գնում, որը շատ անգամ քննարկվում է ծնողների կողմից, որ բարձր է, թանկ է, դժվար է մեզ, մեր երեխան ուզում է բժիշկ դառնալ, բայց այդ երեխան, որ ավարտում է բժշկական համալսարան, նույն հաջողությամբ աշխատում է Կալիֆոռնիայում, որտեղ ստանում է 300-400 հազար ստարտափ և վճարում է իր կողքի բժիշկը, որ իր հետ միասին աշխատում է, իր ուսման համար տարեկան 50-60 հազար դոլար։ Դրա հետ մեկտեղ նաև գնելով գրքերը մոտ 2-3 հազար դոլարը եւ մնացած բոլոր նրանք։ Դա է պատճառը, որ արտագաղթում են, նաև դա է պատճառներից մեկ, ինչու են արտագաղթում այդ բժիշկները։ Ես չեմ կարծում, որ պատճառը մաչելի կրթությունն է, այլ մաչելի կրթությունն է, այն, որ Կալիֆոռնիայում ավելի բարձր են ստանում։ Պահանջարկը շուկայի լավ մասնագետի, այսօր միջազգային շուկայում ավելի ձևավորված է, քան մեր երկրում։ Եվ ասել, որ եկեք վաղ մասնագետ արտադրեք, որ նա չարտագաղթի, բնավ չի համապատասխանում մեր սկզբունքներին։ Պետք է մրցունակ լինի միջազգային ասպարեզում։ Մրցունակ է։ Սա է պատճառը, որ շուրջ 36 երկրներից արդեն 1700 ուսանող 18 ազգության 6 դավանանքի գալիս են Հայաստան բժիշկ դառնալու համար, որ հետո հաջողությամբ իրենց երկրներում բժիշկ աշխատեն։ Եվ սա լավագույն կրթական արտահանման մոդելներից մեկն է, որը գոյություն ունի այսօր Հայաստանի Հանրապետությունում։ Ինչու է այնուամենայնիվ մեր բժիշկների նկատմամբ անվստահությունը մի փոքր մեծ։
Երևի թե ես եզակի հարցերից մեկն եմ, որ ես ձեզ պետք է հարցնեմ, որովհետև կարծում եմ այս հարցում մեդիադաշտը իր ուրույն տեղ ունի եւ սկզբունքորեն միշտ եղել եմ այն տեսակետին, որ չի կարելի բուժիչների, ձեր բժիշկների, ձեր երեխաների, թորների հանդեպ այդքան պահանջատեր լինել, իհարկե դա չի նշանակում, որ պետք է բնավ չքննարկել, չքննադատել, բայց մյուս կողմից պատկերացրեք մի իրավիճակ, երբ մարդիկ տարիներ շարունակ սովորում են զրկանքների մեջ անձնական կյանքի, անձնական տարածության, երբևէ չեն գնահատվում նյութական դաշտում այնպես, ինչպես պետք է գնահատեն, եւ դա մենակ Հայաստանում չի, ասեմ, ձեզ ամբողջ աշխարհում գնումա դեպի բժշկական դիֆիցիտ։ Այդ պատճառով դժվարացնում եմ բժշկական քննությունը, որ մարդիկ չթողեն բժշկությունը, հաշվի առնելով թե ինչ դժվարությամբ պետք է նորից մտնեն։ Երկրորդը, ծայրահեղ բարձր գնահատվում են հսկայական գումարների հասնում նրանց հոնորարները, նրանց բոլորի դեմքերը հանգիստ են, արժանապատիվ կեցվածքով, բարեկեցիկ իրանց ամեն բոլոր կենցաղային հնարավորություններով, եւ ամենակարևորը հասարակության կողմից պաշտպանված, ոչ միայն օրենքով, այլ հասարակության կողմից գնահատված եւ պաշտպանված։ Մենք հակառակ պրոցեսի մեջ ենք, չեն գնահատում, որ աշխատում են շատ ավելի ցածր և ոչ թե ավելի բարձր, անգամ բարձրի դեպքում միանգամից քննադատության արժանը, տեսեք ինչ փող էր ավերցնում։ Բժիշկը պետք է տանը ման քննադատություն, ինչու՞ մեր սոցիալական պայմաններում բարձր աշխատավարձ պետք է ստանա, շատ պաշտպանված պետք է լինի բժիշկը, հասարակության կողմից սիրված, ընդունված, հարգված։ 20-ականներին շուտ 10 բժիշկ էր Երևան քաղաքում, նրանցի բոլորին դեմքերով ճանաչում էին, որտեղ Կավաշին քաղաքում այդ մարդիկ եկել էին բժշկություն էին շարունակում, երբ որ կարող էին իրենց քաղաքներում անեն, Պետերբուրգում, Բերլինում, բայց իրանք սիրում են ժողովուրդը եկան ստեղ։ Սա մենք օրինակ ենք վերում մեր ուսանողներին, բայց միայն դրանով չէ, հարինասիրությամբ չի։ Բժիշկը պետք է իրականում պաշտպանված լինի, նախոցելի աշխատանքով է զբաղված։ Հոգեբանական խոցելություն կա, ֆիզիկական խոցելություն կա, իրավական, սա բոլոր դաշտերում մենք այսօր մեր կանգնած ենք մեր ժողովրդի առջև, չակերտներով ասած, եւ պատրաստական ենք օգնելու, անգամ եթե ցածր վարձատրվում ենք։ Եվ ես կարծում եմ, որ եթե իրավիճակը չփոխվի, դա բերելու է ցամաքացնելու է դաշտը, մարդիկ մեծ բժշկությունով, ծավալային բժշկությունով չեն զբաղվում։ Ինչպես է Միջայլոց գնահատում արդեն հետհեղափոխական առողջապահության ոլորտի քաղաքականությունը։ Ես կարծում եմ, որ առհասարակ հետհեղափոխական, նախահեղափոխական, ուրեմն ցարական Հայաստանի, ես չեմ ուզում մենք համատությունները անցնենք ֆորմացիաներից կամ սոցիալական խնդիրներից կամ հեղափոխություններից։ Բժշկությունը եզակի մասնագիտություններից է, որը որ անկախ ֆորմացիաների, անկախ անգամ խաղաղությունը թե պատերազմը, ամենամարդասիրական եւ ամենապատրաստականն է եղել իր երկրին, իր ժողովրդին ծառայելու։ Մենք սովորեցնում ենք մեր ուսանողներին անշուշտ երիտասարդ բժիշկներին, որ կապ չունի դու մարտի դաշտում ես եւ հակառակորդն ավիրավորված, թե կոզին որնա վիրավորված, բժիշկը պարտավոր է բժշկական օգնություն ցույց տալ։ Էլուր մնաց մենք սովորեցնենք հակահեղափոխական կամ նախահեղափոխական նման հարցեր բժշկությունը պետք է չունենա։ Բժիշկը քաղաքականությունից դուրս պետք է լինի, քաղաքական պաշտոնի կարող է լինի, քաղաքական հայացքներ կարող է ունենա, բայց քաղաքականությունից պետք է դուրս լինի, որ կարողանա իր աշխատանքով զբաղվել, թե պրակտիկ բժիշկը։ Եթե պրակտիկ բժիշկ չի, այլ ֆունկցիոներ, նա կարող է ունենա իր տեսակետները իհարկե բժշկական քաղաքականության, առողջապահական քաղաքականության վրա։ Պարոն Մուրադյան, տևական ժամանակ ինչ քննադատության է ենթարկվում Գարդասիլով պատվաստելու կամ այդ պատվաստանյութի կիրառման ծրագիրը։ Դուք որպես թե բժիշկ, թե նախկինում նաև առողջապահության ոլորտի կազմակերպիչ, ինչպես է գնահատում այդ ծրագիրը։ Կողմ եք դեմեք, անհրաժեշտ են, որ մեր երեխաները կանայք ստանան այդ պատվաստանյութը։ Կարծում եմ, որ ոչ միայն բժիշկ, առավելևս պաշտոնյա, ուղղակի քաղաքակրթության ձեռքբերումներից խոշորագույն պատվաստումների հետ կապված հարցը պետք է վաղուց արդեն քննարկումներից դուրս լիներ եւ երկրի քաղաքակրթության ամենաբարձր ցուցանիշներից մեկն է լինում ժողովրդի քաղաքակրթության բարձր պատվաստումների ծածկույթը, առհասարակ որպես գործիք, որպես քաղաքակրթության ձեռքբերումներից մեկը։ Տեսեք, որ մարդկությունը կրկնակի անգամ երկար սկսեց ապրել եւ սկսեցին պատվաստել եւ հակաբիոտիկներ կիրառել եւ ինֆեկցիոն հիվանդությունների մահացությունը կտրուկ նվազեց։ Մեր երկրում այսօր 1%-ից ցածր է եւ սա ի պատիվ 90-ականներին սկսած պատվաստումների ծրագրին։ Սա ընդհանրապես պատվաստումների մասին խոսենք, որտեղ քաղաքակրթության ձեռբերումներից շատերը կան, մարդիկ կարող է օրինակ չտարբերակեն ֆիլհարմոնիկը սիմֆոնիկից, նվագախմբերը, որ սիմֆոնիկ օրինակ նվագախմբին անվանեն ֆիլհարմոնիկ, բայց դա չի նշանակում, որ քաղաքակրթության տարերից մեկը մասնավորապես պատվաստումները պետք է մեր հասարակությունը քննարկի։ Կոնկրետ դեպքի հետ կապված, եթե խոսքը գնում է արգանդի վզիկի պատվաստումների հետ կապված, ես կարծում եմ, որ արգանդի վզիկի քաղցկեղը, հաշվի առնելով որ ամենամեծ չարիքներից մեկն է, տարեկան, եթե չեմ սխալվում, 300-350 կին հիվանդանում է Հայաստանում եւ 50%
լուսով այդ տարվա մեջ մահանում են, իհարկե սա չարիքներից մեկն է։ Այդպես արագ զարգանում եւ մահացության է հասցնում։ Նա բավականին մեծ կլինիկական բարդություններով ընթացող քաղցկեղ է եւ իհարկե բարձր մահացությունով։ Եվ մենք պետք է անպայման հաշվի առնենք, որ բացահայտված է պատճառը, իսկ քաղցկեղների ոչ բոլոր պատճառներն են բացահայտված։ Վիրուսը բացահայտված է, վերջերս բժշկական համալսարանը հյուրընկալել էր Նոբելյան մրցանակի դափնեկիր, որը բացահայտել էր վիրուսը, պապիլոմա վիրուսը, եւ իհարկե նրա դեմ բոլոր գործիքները կիրառվող, որոնք որ այսօր քաղաքակիրթ աշխարհը ապացուցողական բժշկության սկզբունքներին համաուղ կարող է կիրառել, նա չպետք է քննարկվի, նա պետք է կիրառվի։ Ես չեմ ուզում առանձին բրենդեր մենք քննարկենք, մասնավորապես անուններ դեղորայքի, բայց որ դա պետք է կիրառվի եւ մենք պետք է կարողանանք մեր ժողովրդին ճիշտ ներկայացնել, վստահություն ձեռք բերել ժողովրդի մոտ, որ պատվաստումները չպետք է քննարկվեն, պատվաստումները պետք է կոնկրետ այդ դեպքում խոսում են հակառակ էֆեկտի մասին, որ գարդասիլի կիրառման ընթացքում կարող է տեղի ունենալ կամ առաջանալ անպտղություն, հետևանք ունենալ նման։ Կա այսպիսի հասկացություն։ Դա դուք զրծպահում եք բնակչությանը, որ չեն ցանկանում ընդունել այդ։ Կա այսպիսի հասկացություն, ապացուցողական բժշկություն։ Եվ ապացուցողական բժշկությունը ունի իր չափելի, հաշվառելի սկզբունքները, որոնք որ հնարավոր է տեսնել, այսինքն այն խմբում, որը ոնք հետազոտվում են, արդյոք տարբերվում է անպտղությունը այն խմբից, որոնք որ այդ պրեպարատը չեն ստացել, նույն պոպուլյացիայում, նույն տարիքային խմբում։ Եվ ապացուցողական բժիշկների սկզբունքները ապացուցված է, որ սա թույլատրելի է եւ վտանգավոր չէ։ Ուստի ես չեմ ուզում, կրկնում եմ ձեզ նորից, չեմ ուզում կոնկրետ որևիցե մի դեղի հետ, որևիցե մի բրենդային պատվաստանյութի հետ կապված խոսք ասել, երբեք նման բան չեմ արել, բայց սկզբունքները հնչեցնում եմ, ապացուցողական բժշկության ջատակովներից եմ Հայաստանում, պատվաստումների վերաբերյալ ունեմ հստակ դիրքորոշում, որ ոչ միայն որպես բժիշկ, այլ նաև որպես քաղաքակիր մարդ, սա չի կարելի քննարկել ժամանակակից քաղաքակիր հասարակության մեջ։ Բնավ չեմ ուզում վիրավորել այն մարդկանց, ովքեր որ հրաժարվում են, ուղղակի բացատրական աշխատանքները եղել են ոչ համոզիչ, ոչ համոզիչ, սա է մեծ ցա, որ 95%-ից իմ ունեցած տվյալներով նվազել է պատվաստումների տոկոսը, եւ սա մտահոգիչ է, որտեվ կա այդպիսի հասկացություն, կոլեկտիվ իմունիտետ, երբ դու չես պատվաստվում եւ կարծես թե առողջ ապրում ես, բոլորի համար օրինակ ծառայելով, ես չեմ պատվաստել ինֆեկցիոն հիվանդություններից, բայց արի ու տես չեմ հիվանդանում, չես հիվանդանում, որտեվ կոլեկտիվ իմունիտետը պահում ա քեզ, բայց երբ որ քո նմանները կշատանան նման պոպուլյացիայում, հա, արդեն այդ կոլեկտիվ իմունիտետը կլինի վտանգված եւ բոլորի համար վտանգ կլինի։ 20-ականներին ակադեմիկոս Ալեքսանյանը հաղթահարեց բնական ծաղիկը Հայաստանում, որը որ չարիքներից մեկն էր, դեմոգրաֆիկ խնդիր էր առաջացնում, չտեսնել այդ ձեռբերումները, չգնահատել, հետադարձ ապրել, այդ մղձավանջի մեջ մտնել, կարծում եմ, որ մեզ համար վտանգավոր։ Պարոն Մուրադյան, եւ վերջում ասացեք, խնդրում եմ, Երևանի պետական բժշկական համալսարանը այսօր միջազգային բժշկական կրթության հարթակում ի՞նչ տեղ է զբաղեցնում։ Մենք կարող ենք հպարտանալ դրանով։ Մենք անշուշտ կարող ենք հպարտանալ մեր պետական բժշկական համալսարանով, առաջի հերթին, որտեղ մեր առողջապահական ճակատը, ֆրոնտը բոլոր իրավիճակներում, խաղաղության մեջ, պատերազմի ժամանակ, խոշոր շինարարության մեջ, երկրաշինության մեջ պահել են մեր բժիշկները եւ մեր շրջանավարտներն են եղել վերջի 100 տարիների ընթացքում։ Բացի Հայաստանից, բացի մեր ժողովրդից, նրանք, ինչպես արդեն ասացի, 40 երկրներում մեծ հաջողությամբ աշխատում են, որոշ չափով իհարկե ցավ եմ ապրում, որ ավելի բարձր են գնահատվում, բայց հույսս չեմ կորցնում, որ միշտ լավ բժիշկը լավ հասարակության մեջ ունի իր ուրույն տեղը եւ ժողովուրդն է գնահատում իրական բժիշկին։ Շնորհակալություն, պարոն Մուրադյան։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ մեր զրուցակիցները Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանն է։